Այսօր մեր երկրում եղանակը փոփոխական է, մայրաքաղաքում տեղումներ գրանցվեցին, այդպես էր նաև հանրապետության մի շարք այլ շրջաններում։ Տարածաշրջանը շրջանը այժմ ևս մեկ ցիկլոնի ազդեցության գոտում է, թե ինչ սպասենք առաջիկա ժամերին վաղը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը, բարի երեկո։ Բարի երեկո, ցիկլոնն այս պահին մոտենում է մեր տարածաշրջանի, որով էլ պայմանավորված է մեր այսօրվա անպամած եղանակը, իսկ մեր տարածաշրջանի վրա իր լիարժեք ազդեցությունը կունենա վաղվանից սկսված։ Ավելի մանրամասն կներկայացնեմ միջազգային լրահոսից առանձնացված կարևոր նորություններից հետո։ Հարևան երկրում Իրանում հաշվել են ջրհեղեղի հասցրած վնասները, ընդհանուր առմամբ երկիրը կրել է 2.5 միլիարդ դոլարի վնաս։ Տարերային աղետի ստուժել է 25 նահանգ, ավելի քան 4400 գյուղ։ Ամբողջությամբ ավերվել է ավելի քան 700 կամուրջ, բազմաթիվ ճանապարհներ, վնաս է հասցվել գյուղատնտեսական ապրանքներին։ Ջրհեղեղը նաև 76 մարդու կյանք է խլել։ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին հաստատել է երկրի սուվերեն ֆոնդից 2 միլիարդ դոլարի հատկացումը տուժածներին օգնելու և վերականգնողական աշխատանքների համար։ Հիշեցնեմ, որ Հայաստանն ու Ռուսաստանն օգնություն էին ուղարկել Իրանին։ Իսկ ԱՄՆ-ի հարավային նահանգներում տորնադո է մոլեգնում, դրա հետևանքով արդեն 8 մարդ է զոհվել, կան վիրավորներ, նաև անհետ կորածներ։ Տորնադոյի հիմնական մասն անցել է Տեքսասի, Լուիզիանայի, Միսիսիպիի և Ալաբամայի նահանգներով։ Տարերքի պատճառով մոտ 100 000 տուն և առևտրային շենք մնացել է առանց հոսանքի։ Այժմ մեր տարածաշրջանի եղանակի մասին, վաղվանից մեր տարածաշրջանում ցիկլոնը ավելի ուժեղ իր ազդեցությունը կունենա, ամենուրեք սպասվում են տեղումներ, նաև ամպրոպ և կամուրջ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Նաև օդի ջերմաստիճանը վաղվանից սկսած նվազելու է, վաղը 5-ից 6 աստիճանով, այնուհետև եղանակը կշարունակի ցրտել։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին են ջերմաստիճանները մեր տարածաշրջանում։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 2 ցերեկային ժամերին առավելագույնը 13 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 2 ցերեկային ժամերին 13 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 10 ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 10 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 4 ցերեկային ժամերին առավելագույնը 17 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 7 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 3 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 10 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Արցախում նույնպես սպասվում է անձրև և ամպրոպ, օդի ջերմաստիճանն էլ գիշերային ժամերին կլինի 8 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Ջավախքում նույնպես եղանակը կլինի անկայուն, այստեղ սպասվում է ձնախառն անձրև, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում էլ ժամանակ առ ժամանակ, ավելի կոնկրետ կեսօրից սկսված, սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին մոտավորապես 5 աստիճանով կնվազի, գիշերը սպասվում է 9 ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ վաղվա եղանակի վերաբերյալ։ Թվերով լի տեղեկատություն մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը, երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև Երկիր Մեդիա AM կայքից, մեր Facebook-յան էջից և Telegram-ի մեր լրահոսից։ Ես Դավիթ Աղաբեկյանն եմ առայժմ։